Ի՞նչն է ազդում գնորդի որոշման վրա՝ ավելացնելու ձեր ապրանքը զամբյուղ, թե շարունակել փնտրել։ Wildberries-ի վերլուծական տվյալները բացահայտել են, ինչն է իրականում որոշիչ դեր գնորդի որոշման վրա։ Ըստ Wildberries-ի տվյալների, առաջինը դա լուսանկարն է։ Եթե լուսանկարը պրոֆեսիոնալ չէ, ապա շանսերը կորում են։ Հաջորդը ապրանքի գինն է։ Պետք է լինի այն մրցունակ, եթե նամանավանդ սեզոնային ապրանք է։ Ապրանքի անվանումը և առաջին տողը նկարագրության մեջ պետք է լինի հասկանալի, կոնկրետ և միանգամից ընդգծի ապրանքի առավելությունները։ Հաջորդը կարճ և հստակ ֆիդբեքներն են։ Դրական կարծիքները կարող են անգամ բարձր գին ունենալու պարագայում տանել գնումի։ Մյուսը ակտիվ գովազդն է։ Եթե ձեր ապրանքը տեսանելիություն չունի, այն չեն գնելու նույնիսկ իդեալական նկարագրության դեպքում։ Ձեր էջը փոքրիկ խանութ է։ Գնորդը մտնում է այնտեղ մի քանի վայրկյանով ու որոշում է կայացնում՝ գնի, թե ոչ։ Ապրանքը պետք է խոսի հենց այդ մեկ վայրկյանի ընթացքում։